Հայրս, մերդեմ ձեզ, հենց հիմա Կոռնիձորում ենք, մեր դիմացը ոստիկանները փակել են, ու չեն թողում ընդհանրապես անցնենք, բոլորս էլ ծառայել ենք, անցել ենք, լավ գիտենք, խենք եք էստեղ, խնդրում եմ, մեզ մարդիկ են պետք, ովքեր որ կգան, մեզ կօգնեն, մենք հենց հիմա ստեղ ենք, չգիտեմ ինչ կանենք մնալու, բայց եկել ենք մի բանի համար, որ այդ ծնունդը հասցնենք այդ երեխեքին։ Նոր սաղս է հավաքված ենք մեր գաղափարի շուրջ, եւ որ այս լայվով կոչ ենք անում բոլոր սունիկում գտնվող արցախցիներին, որ միանան մեզ։ Ոչ միայն սունիկում գտնվող արցախցիներին, ով ցանկանա, թող միանա մեզ։ Մենք էլ ավելացնեմ, որ մեր տեղեկին հանել են մեր դեմ ֆորմեկով, որ մենք պանչանենք։ Շորտում են հասել ենք ստեղ։ Նայեք ինչ կան մարտով, մեր ճանապարհը փակում են, չեն թողում, գնանք այդ սնունդը անցնենք, ով հայ է, ով կրվել է, տղեք միացեք, մերնեմ ձեզ, վախտն է, լստե նայեք, այս կան տղեն եկել է, որ այդ երեխեքին հաց հասցնի, ովքեր որ ամեն օր սովից մահանում են, ու խնդրեմ, նայեք, փոխանակ Ելնեն մեր այդ միանան զենքերը վեգալ են մեր այդ կան, մեր դեմ զենք են հանում ու զինված սպասում էին մեզ։ Շողուրդ նորից եմ ասում, այս ենց, սաղովի եկել ենք մի բանի համար, որ բացեն, կնանք այդ սնունդը հասցնենք Արցախում գտնվողներին, ովքեր սովից ամեն օր մահանում են, միացեք մեզ, ով հայա, ով։